Բնակիչ եք դուք։ Ես իրանք փեսան եմ։ Փեսան եք տան։ Ինչ ինֆորմացիա կա, ինչ վարկածներ կան։ Ոչ բան չկա։ Սա, հեսա երկու օր ման են գալի չեք կարող դարենք։ Այս բալիկը, որ մտավ հոգեբանական աջակցության, եղբայրն է։ Ահա եղբայրն է։ Վախեցած է երեխան, ինչ վիճակում է, իրար հետ են չէ խաղալիս եղել։ Իրար հետ են խաղալիս ելել, իրար հետ հայացնում են, խաղում են, բան են անում, բայց ոչ բան, այ որ ասում է, Չի պատմել ուր ա գնացել եղբայրը, երբ չի կարողանում խոսել։ Չի կարող ոչ խոսել երեխան։ Ցույց էլ չի տալիս, թե որ ուղղությամբ է վազել։ Դեռ ցույց է տալի։ Դեպի լիճը։ Հա։ Հա։ Ցույց է տալի տեն, բայց այդ թվում է, այսօր գնացել են, երեկ գնացել են, գնդե սաղու գնացել են, ֆռացել են, չկա երեխան։ Քանի երեխա են ընտանիքում։ Իրան 5 երեխա եղել, այս փոքրն էլ հետ 5 են։ Հա, ամենափոքր երեխան է տան։ Հա, ամենափոքր։ Իսկ ինչքան ժամանակ հետո են նկատել, որ երեխան չկա, բակի տարածքում չէ։ Օրինակ, նկատել ենք 5 անց կեր, բան, էդյանները մտածել, էդյաներն ենք բան արել, նայել տեսել երեխան չկա։ Երկուսով են խաղալիս եղել, այլ երեխաներ չեն եղել տարածքում, որ պատմեն։ Իրանք երկուսով են եղել, որ իջել են ներքև, իրանք երկուսով են։ Հիմա ծնողներն ինչ վիճակում են։ Դե ծնողները Ծնողները ինչ, ծնողներն էլ են, իրանք էլ չեն կարող։ Իսկ ինչ վարկածներ են շրջանառվում, ուր կարար գնացած լիներ։ Չեն կարող ասել։ Իսկ գյուղում լինում են նմանատիպ դեպքեր, որ երեխաները տան տարածքից հեռու գնան, օրինակ, այլ բակում խաղալու կամ։ Չէ։ Մեր տան մոտ են խաղացել, Էնյանեն են խաղացել, մեր տան հենց այն դիմացիկն են խաղացել, ուրիշ տեղ ոչ մի տեղ։ Երեկ իրար հետ են ելել են ու առավոտը գնացել է երեխեն մանկապարտեզ, գնացել են բերել մանկապարտեզից, տունն ալել երեխեն, ու էվեր ասում է, չգիտեմ, եկել եմ, տանն ալել երեխեն, ես երեխու հետ խոսացել եմ, երեխու հետ, էվեր ասում է, ես այդ երեխին շատ եմ էլի սիրել։ Դուզ այո։ Շնորհակալ եմ։